Շնորհակալություն հետաքրքիր միջոցառման համար, կարծում եմ շատ արժունիական է, որտեղ այն պրոցեսները, որ հիմա տեղի ունենում աշխարհում, մեծ հաշվով շահերի բախումով, նույնական նպատակների հետապնդումով եղել են առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ։ Առաջին հանրապետությունը ծնվեց առաջին համաշխարհային պատերազմի գործընթացների արդյունքում։ Իսկ ինչու եղավ այդ պատերազմը և հիմա ինչքանով է նույնական աշխարհում տեղի ունեցող այն պրոցեսները, որ հիմա է կատարվում։ Ուրեմն, իմ կարծիքով, երբ 1913 թվականի դեկտեմբերին Միացյալ Նահանգներում ստեղծվեց Կենտրոնական բանկ, ֆինանսական նոր միավոր, Ֆեդերալ ռեզերվային համակարգը, ստեղծողները խնդիր դրեցին, որ երկիր մոլորակի վրա որպես միակ վալյուտա լինի դոլարը, այսինքն դոլարի համաշխարհային տիրապետության գործընթաց պետք է սկսել։ Իսկ ովքեր էին խանգարում այդ համաշխարհային տիրապետությանը? Բոլոր կայսրությունները, եվրասիական տարածքում գտնվող բոլոր կայսրությունները, դրանք մրցակից էին Միացյալ Նահանգներին և իր ձեռքին, այլևս մասնավոր իրավունքով հայտնված Ֆեդերալ ռեզերվային համակարգին, որը մասնավոր բանկերի միություն էր, իրավունք ուներ էմիսիայի, ոչ պետությունը, այլ մասնավորները։ Եվ հետաբար պետք է իրեն մրցակից բոլոր կայսրությունները եվրասիական տարածքում պետք է վերանային։ Եվ ուղիղ 7 ամիս հետո սկսվեց առաջին համաշխարհային պատերազմը։ Ովքեր էին շահառուները ստիս? Շահառուները դա Միացյալ Նահանգներն էին և այն ֆինանսական և քաղաքական շրջանակները Միացյալ Նահանգների, որոնք հրաշալի հասկանում էին, որ համաշխարհային միակ վալյուտա կարգելուց հետո իրենք աշխարհում ունենալու են բացարձակ իշխանություն, այսինքն երկիր մոլորակը կարող էր դառնալ միաբևեր կառավարումով։ Եվ 1914 թվականին, երբ հուլիսին սկսեց առաջին համաշխարհային պատերազմը, ապա բոլորը պետք է պատերազմեին բոլորի դեմ, ընդ որում բոլոր կայսրությունները, այսպես վաղորոք պլանավորած շահերի համադրումով և հակադրությունով կայսրությունները միավորեցին, և այդ միավորների ավանգարդում գտնում էր մի կողմից Գերմանիան, մյուս կողմից ցարական Ռուսաստան։ Ինչպես երկրորդ համաշխարհային պատերազմում ևս բախումը եղավ, բայց այն ժամանակ, երկրորդի ժամանակ, Խորհրդային Միությունը միայնակ էր պատերազմում, իր դիմաց կանգնած էին բոլորը։ Եվ այսպես առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ այդ պատերազմում ներգրավեցին և գերմանական, և ավստրո-հունգարական, և ֆրանսիական, և օսմանյան, և ցարական Ռուսաստանի այս հզոր տերությունները պետք է պատերազմեին մեկ-մեկու հետ։ Ինչու՞։ Նրանք պետք է թուլանային, ավերվեին և Ֆեդերալ ռեզերվային համակարգը, ֆինանսական այն համակարգը պետք է դառնար, որը, այսպես ասենք, ներարկումներով և ներդրումներով պետք է եվրասիական տարածքի այդ ամբողջ ավերված երկրներն ու տնտեսությունները ոտքի կանգնեցներ։ Մասնակի այդ առաջին համաշխարհային պատերազմի շահառուները հաջողեցին, բայց մասնակի, որովհետև 1918 թվականին 17-ի ցարական Ռուսաստանում բրիտանական հեղաշրջման հետևանքով իշխանությունը հանձնած Կերենսկուն, իսկ վերջինս մեծ Բրիտանիայի հատուկ ծառայությունների գործակալ էր, հետևեց փետրվարյան հեղաշրջման, հետևեց հոկտեմբերյան հակահեղաշրջումը, որը մենք գիտենք հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխություն։ Իրականում անգլիացիների իշխանությունը ժամանակավորապես Ռուսաստանում վերցրած,
կարողացան ցարակար Ռուսաստանի ախրանկայի, իսկ ախրանկան միայն ոստիկանությունը չէր, այդ կառույցի մեջ մտնում էր երկրի բոլոր ուժային կառույցները, այդ թվում նաև արտաքին հետախուզությունը, որի կուրացիան դրված էր ռազմածովային ուժերի վրա, կարողացան անգլիացիներից ցարական Ռուսաստանում, որ այլևս, այսպես ասենք, հա, գոյություն չուներ, իշխանությունը վերցնել, բայց քանի որ խնդիրը որևիցե կայսրություն դոլարի պետք է գոյություն չունենար, ուրեմն խնդիր դրվեց ցարական Ռուսաստանի իրավա հաջորդ բոլշևիկյան Ռուսաստանին պատերազմի մեջ ներքաշել արդեն որպես նոր կայացող պետություն։ Իհարկե, նորից եմ ասում, մասնակի հաջողվեց շահառուները, դոլարի համաշխարհային տիրապետության շահառուները համար գործընթացը կիսատ մնաց եւ այն ավարտվեց 1944 թվականին, երբ ստեղծվեց ֆինանսական նոր համակարգ, Բրետոն-Վուդյան համակարգը, որին ի դեպ չմիացավ խորհրդային միությունը, հրաշալի այո, միակը, հրաշալի հասկանալով, թե համակարգի իմաստը ո՞րն է, համաշխարհային տիրապետություն այդ գործիքի միջոցով։ Թեև այդ համակարգում գրված էր, որ հիմնական վալյուտան ոսկին է, $35 արժեր 1 տրոյական ունցիան, բայց 45 թվականին որոշվեց, որ այլևս դոլարն է դառնում չափանիշը, երկիր մոլորակի բոլոր վալյուտաները կապված են լինելու դոլարի հետ, այսինքն բոլորը ածանցալ են լինելու դոլարի։ Խորհրդային միությունը որպես երկրորդ համաշխարհային պատերազմ հաղթած պետություն այդ համակարգին չմիացավ, որտեղ երկրի ռազմաքաղաքական ռեկավարություն հրաշալի հասկանում էր, թե այդ համակարգը ինչի համար է ստեղծվել։ Ես հիմա սա ինչու համար եմ ասում, որտեղ մենք հիմա ապրում ենք մի ժամանակներում, որտեղ 1991 թվականին Միացյալ Նահանգների եւ իր դաշնակիցների կողմից սառը պատերազմ պարտություն կրած խորհրդային միությունը, թեև քարոշական դաշտում ասում է այլ ձևակերպում, այլ գնահատական, ասում են փլուզվել է, պետությունները սովորաբար չեն փլուզվում, պետությունները պատերազմներում պարտվում են։ Եվ հետաբար խորհրդային միությունը 1991 թվականին պարտվեց սառը պատերազմ, որը տեղեկատվական եւ ֆինանսական պատերազմ է, այսինքն տակ պատերազմ գետնի վրա չեղավ, բայց սառում պարտվեց, եւ բնականաբար առաջին գործերից մեկը, որը հաղթող միակ գերտերությունը 91 թվականից հրճակած Միացյալ Նահանգները պետք է պարտադրեին, որ խորհրդային միության հանրապետությունները, որոնք հրճակվում էին որպես անկախ, մտնեն իրենց ֆինանսական համակարգի մեջ։ Այժմ հիմա գնում եմ մի գործընթաց, եւ ձեռնոց է նետվել աշխարհի միաբևեր կառավարչին, այսինքն Միացյալ Նահանգներին։ Բնականաբար նա ունի իր դաշնակիցները, ունի իր ֆինանսական համակարգը, համաշխարհային տիրապետություն ունեցող դոլարը, ռազմաքաղաքական միավոր ՆԱՏՕ-ն, բոլոր երկրներին պարտադրած սահմանադրությունները, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետությանը, եւ ՄԱԿ անդամ մոտ 200 երկրներից միայն 40-ը չեն ենթարկվում դոլարի վաշխարհական կապիտալին։ Ես այն չեմ մարացնում, որ մենք հասկանանք, այն ինչ հիմա կատարվում է իրականում, Ռուսաստանը պատերազմում է այդ համակարգի դեմ, եւ հետո դրանից հետո մենք կարող ենք գնահատել, մենք այդ պատերազմի մեջ մեր շահերը որտեղ է եւ մենք որտեղ պիտի լինենք։ Մեր ցանկությունները այս առումով այդ համաշխարհային ուժային կենտրոնների բախման համատեքստում խիստ երկրորդական է։ Մենք իրավիճակը պիտի կարողանանք ճիշտ գնահատել եւ ճիշտ որոշում կայացնել։ Ցավոք, ես հիմա զուգահեռ եմ արդեն առաջին հանրապետության ժամանակները, երբ Սարդարաբադի ճակատամարտում հայկական զինված ուժերի աշխարազորի եւ ցարական բանակի սպաների, հրետանավորների կողքին տարած թուրքական բանակի դիվիզիաների հանդեպ տարած հաղթանակը ինքը շատ ոգևորիչ էր, հաղթանակ, որին իսկապես դժվար են հավատալ, որովհետև ցեղասպանություն տեսած ժողովուրդը ծնկած վիճակում մեր հարգաժան պատմաբան ասեց այդքան գաղթականներ, եւ թուրքական բանակի
դեմ տարած հաղթանակ։ Այդ հաղթանակի մեջ ես ուզում եմ անպայման կարևորել Բաշապարանի հաղթանակը, որտեղ Բաշապարանը այն ճակատամարտն էր, մինչև Սարդարաբադը, որ ապահովեց, որ Սարդարաբադը թիկունքից այդ ուղությամբ հարված չստացավ։ Սա շատ կարևոր է, ցավոք սրա մասին այդպես լայն լուսաբանում չկա, բայց դա այդպես է։ Եվ այդ ճակատամարտում հաղթանակի մեջ էական դերակատարում ունեցան այսօր իրավունք ստացած և իրավունքը արյունով նվաճած մեր երկրում ազգային փոքրապաշտպան եզդիները, որտեղ այդ ճակատամարտի ժամանակ ճակատամարտի արդյունքը որոշեց դրոյի խենթությունը։ Սա ևս ես կարևորում եմ, որովհետև այնինչ արեց Բաշապարանի ճակատամարտի ժամանակ դրաստամարտկանանը, ռազմական տեսանկյունից ինքը ավանտյուրա էր։ Սովորաբար հարձակումից առաջ աշխատում է հրետանին, հետո հետևակը, և եթե ինչ-որ տեղ տեսնում են, որ ճեղքման հնարավորություն կա, նոր հարվածային ուժը աշխատում է հեծելազորը։ Ես անձամբ լսել եմ, և 95 թվականին պաշտպանության նախարարություն, որտեղ այդ ժամանակ ես ծառայում էի, լրատվության կառուցության վարչությունում, փաստավավերագրական մի ֆիլմ է ստեղծվել, անձամբ ձայնագրությունն եմ լսել դրաստամատ Կանայանի, որը 50-ականներին է պատմել, սովորաբար այդ ճակատամարտի մասին մինչ այդ իրականությունը չէր ասում։ Պարզում է, որ հաշվի առնելով ուժերի հարաբերակցությունը, հակառակորդի և հրետանու և հետևակի և հեծելազորի բացարձակ գերակշիռ հարաբերությունը, դրաստամատ Կանանը իր բնույթին շատ հարիր արմե գործողություն։ Առավոտ վաղ դեռևս լույսը չբացված, երբ թուրքական բանակը սպասում է, որ պետք է հրետանին աշխատի, հետո հետևակը, հետո ինչ-որ տեղ հայկական կամ թուրքական կողմը առավելություն ստանա, որ ճեղքում ապահովի, դրաստամատ Կանանը միանգամից հրամանա տալիս մարտի դաշտ նետել հեծելազորը։ Ինչով էր խենթություն, որտեվ եթե այդ հեծելազորին թուրքական կողմը ըստ արժանավույն դիմադրել և հանկարծակյության գործոնը վերացնել, ապա ճակատամարտի երկը այդ հեծելազորի ոչնչացումից հետո որոշված կլներ իօկուտ թուրքերի։ Բայց թուրքերը հանկարծակի են գալիս, չեն սպասում, որ կարող է առանց հրետանու և հետևակի իրենց վրա, դիրքերի վրա ուղակի հեծելազորն է գալիս, գիշերի լուսուդեմ այդ մթության քողի ներքո։ Ես ինչ եմ ասում, որ Եզդի ժողովուրդ Հայաստանու իր զավակների արյան գնով վաստակել ամենամեծ իրավունքը այս տարածքում ապրելու, որտև երկու իրենց առաջնորդերի Ուսում բեի և Ջանգիր աղայի հեծյալ ջոկատներն էին նաև Բաշաբարանի ճակատամարտի երկը որոշել, այդ հարցակվող ճոկատների մեջ հիմնական քանակը իդեպ իրենք են եղել։ Եվ Բաշաբարանի հաղթանակներ, որ ապահովեց, որ Սարդարաբադից թիկունքից հարված ստացան, հա, հայկական ուժերը։ Այո, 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 հիմա սա ինչ եմ ես զուգահեռում, ոսի մեզ համար ընկալելի լինի, որ իսկապես Սարդարաբադի ճակատամարտը մեր ազգի լինելության ամենամեծ ճակատամարտերից մեկն է եղել, մեր ֆիզիկական գոյության, այստեղ մենք լինենք թե չլինենք, և դա միշտ բոլոր ժամանակներում ըստ արժանավույն պետք է գնահատվի։ Իսկ հիմա եթե գանք քաղաքական կոմպոնենտին, 91 թվականին Միացյալ Նահանգների միակ որպես համաշխարհային գերտերություն ուներ իր ենթակա 40 պետություններ, որոնք ունեին և ունեն վասալի կարգավիճակ։ Խորհրդային Միության 15 հանրապետությունները, արևելյան Եվրոպայի նախկին Խորհրդային Միության դաշնակից երկրները և ընդհանուր առմամբ թվով մոտ 150 երկիր, իրենք ենթակայեն թալանի, այն ինչ 1991 թվականից իրականացվում է։ Կարող եմ ասած գնահատականներ մեր ներկաները որոշակի առումով չկիսեմ, բայց ես կարծում ասում եմ այն ինչ իրականում կա, 40 երկիր կա, որին տրված է իրավունք, որ ինքը չի մուծվելու ֆեդերալ ռեզերվային համակարգին։ մեզանից յուրաքանչյուրը, երբ մտնում է այսպես կոչված փոխանակման կետ, որը իրականում խանութ է, չենջերը,
ֆեդերալ ռեզերվային համակարգը եւ դոլարը մեզանից առնվազն 3% գումար է վերցնում ոչ մի բանի համար, գումարի փոփոխման տարբերությունը 40 երկիր տրված է իրավունք իրենց երկրների կենտրոնական բանկերը ներդրումներ են անում, ֆինանսավորում են 0-ից 3%, վաշխառուական կապիտալ չկա։ Մեր մոտ վերաֆինանսավորման տոկոսը 15-20, իդեպ 93 թվականին, երբ սովետական գումարը փոխվում էր ամեն մեկ իր ազգայինով, օրինակ Ռուսաստանում վերաֆինանսավորման տոկոսը մինչև 290-ը ասել։ Իսկ այդ երկիրը իր երկրի ռուբլին, որը նոր էր տվել, զրոյացվեր, կախվածներ դոլարից։ Հիմա խորհրդային միության ղեկավարը այն ժամանակ այդ ամենը հրաշալի հասկանում էր, և դրա համար 44-ին չմտավ այդ ֆինանսական համակարգի մեջ։ Պարտված խորհրդային միությունը այլևս և այդ խորհրդային բոլոր հանրապետությունները ֆինանսական համակարգի էլեմենտ են։ Եվ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը 2007 թվականին առաջին անգամ իլուր աշխարհի ձեռնոց նետեց միաբևեր համաշխարհային կառավարմանը Մյունխենում իր հայտնի ճառով։ Բայց իրենք հրաշալի հասկանում էին, որ վաղ թե ուշ իրենց ինքնիշխանությունը 91 թվականին կորցած վերականգնելու համար լինելու է ռազմական բախում, ոչ տնտեսական, ոչ արժեհամակարգային, ոչ իրավական, այլ ռազմական, և Ռուսաստանը պատրաստվում էր այն բախմանը, որը հիմա տեղի ունենում, սկսած 2014 թվականին Ուկրաինայի հայտնի դեպքերով, որը հետո վերաճեց 2022-ի փետրվարին հատուկ ռազմական գործողությունով։ Հիմա եթե մենք զուգահեռում ենք, աշխարհը բազմաբևեր աշխարհ դառնալու պատերազմ է գրում, այսինքն կարելի ասել 3-րդ համաշխարհային պատերազմ։ Առաջին համաշխարհային պատերազմում հայկական կողմը 18 թվականից հետո ոչ ճիշտ ընտրություն կատարեց, իսկ ես իրավունք ունեմ նման բան ասելու Հայաստանի կառավարությունը, որտեղ վերջնարդյունքը Հայաստանի առաջին հանրապետության դեկտեմբերի 2-ի Ալեքպոլի կամ Ալեքսանդրապոլի պայմանագիրն էր, մոտ 10,000 քառակուսի կիլոմետր, այսինքն մեր սխալ ընտրության հետևանքով, թեև ես կարծում եմ, որ այդ ընտրությունը այդքան էլ ազատ չէր, քանզի Հայաստան լինելով անտանտե անդամ երկիր, Հայաստանի կառավարությունը ուղղակի կուրացիայի տակ էր գտնվում մեզ Բրիտանիայի հատուկ ծառայություններ կողմից, մասնապես գնդապես տոքսիկ, որը հայտնի ֆիլմում նվագախմբի տղաներ, կարծում եք հիշեք, մի գնդապետ նոքսի մասին են խոսում։ Դա իրական կերպար է, դա հատուկ ծառայություն է, այն ժամանակ մի 5-ի բարձրաստիճան սպա է, և Հայաստանի կառավարությունը մինչև վերջ հավատարի մնաց անտանտին, և հավասիկ արդյունքը մենք տեսանք, այն ինչ ունեցանք։ Թե ինչու խորհրդային միության այդ ժամանակվա բոլշևիկյան ղեկավարները որոշեցին, որ 10,000 քառակուսի կիլոմետրանոց Հայաստանը պետք է դառնա 30,000, դա տարբեր կարծիքներ կան, ես չեմ ուզում այդ կտրվածքով մանրամասնել, բայց փաստը մնում է փաստ, որ մինչ այդ բոլշևիկյան Ռուսաստանի կողմից դաշնակցական կառավարության առաջարկած շատ ավելի լավ պայմաններով մոտ 50-60,000 քառակուսի կիլոմետրանոց առաջարկը մերժվեց, և արդյունքում Թուրքիայի հետ պատերազմելուց հետո մենք ունեցանք ոչ միայն տարածքով 10,000 կիլոմետր երկիր, այլև երկիր, որը 0 ինքնիշխանություն և ինքնուրույնություն էր ունենալու, որտեղ բանակ պետք է չունենար այնինչ թվաքանակը հրանոթների և հրացաների տրված էր և այլն, դա բանակ չէր, և Հայաստանը մեծ հաշվով դրվելու էր Թուրքիայի կուրացիայի տակ։ Հիմա բոլշևիկյան Ռուսաստանը որոշեց, որ պետք է լինի խորհրդային Հայաստան, իդեպ կարող էր լայվ չլինել խորհրդային Հայաստան, այդ 10,000-ով կարող էր Հայաստանը մաս դառնալ, օրինակ Արցախի նման Ադրբեջանի կազմում կամ Նախիջևանի ինքնավար հանրապետության կարգավիճակով ինչ-որ մի նման բան, բայց ինչև է որոշվեց, այն ինչ որոշվեց։ Հիմա երբ պատմական զուգահեռ ենք անցկացնում, մենք ապրում ենք այդ օրերը, Հայաստանում անվտանգային ճարտարապետության փոփոխություն է արվել, հիմա գործնականում որոշումը կայացվել է, գործնականում այդ անվտանգային ճարտարապետությունը բերվում է, որպեսզի Հայաստանի զինված ուժերը վերահսկելի, կառավարելի դառնան և ունենան նույն չափորոշիչները, նույն մարտավարությունը, նույն զինվածությունը, ինչ ՆԱՏՕ-ի անդամ երկրները։ Այ հիմա այս պահին դա է արվում, այս օրինն է պաշտպանության նախարար կոչեցյալը, նախկին մանկավար Բրյուսելում
Մոլդավայի, Ուկրաինայի պաշտպանության նախարարն էլ պատրաստվում են մեր երկիրը որպեսզի դարձնեն ՆԱՏՕ-ի մի կառույց։ Ասեմ, առավել քան վստահաբար, հետխորթային հանրապետությունները հավաքական արեմուտքին առաջին հերթին Միացյալ Նահանգներին պետք են միայն մի բանի համար, որքանով էլ այդ երկրները Ռուսաստանի դեմ ունակ կեցված դրսևորեն։ Եթե մինչ այդ այլ ոլորտներում էր, հիմա արդեն կոնկրետ ռազմական կոմպոնենտն է աշխատում։ Եվ այդ ռազմական կոմպոնենտի աշխատելու լահագույն դրսևորումը Ուկրաինան է։ Այդպես պատրաստվում են նաև Հարավային Կովկասը, այդպես պատրաստվում են նաև Միջինասիական Հանրապետությունները։ Սա մեզ Միացյալ Նահանգների արտաքին կենտրոնական հետախուզական վարչության ղեկավարի Բյորսի ծրագիրն է, որ 2008-ին հանգամանքների բերումով անցանում էր Ռուսաստան Դաշնության ու Միացյալ Նահանգների դեսպանը և անձամբ էր պատասխանատու Հարավային Օսեթիայի վրա հարձակման օպերացիային։ Իրենք հասկացան մի պարզ բան, որ ՆԱՏՕ-ի տանկերը Կրեմլի պատերի մոտ երբեք չեն հայտնվելու, հետեւաբար պետք է Ռուսաստանին հաղթել այլ մարտավարությամբ։ Այդ մարտավարությունը 2013 թվականին պետք քարտուղարության ամենապրոֆեսիոնալ աշխատակիցը, Բյորսը, ծրագիր ներկայացրեց, որը հաստատվել է պետք քարտուղարությունու, որի նպատակն է Ռուսաստանը պետք է հաղթել իր ամբողջ պարագծով, ստեղծելով պատերազմներ, կոնֆլիկտներ, աշճանաբար փոկելով անգամ զուգահեռ է տարվում փիղը բուրգերով ուտելու մոտեցմանը, հաշվառնել, որ փիղը ընկենթանն է, որ ամենաշատ միս ունի, մարմին ամենամեծն է, բայց կարելի է դել ուտել փոքր կտորներով, բուրգերը ինքը փոքր կտոր է։ Այդպես հիմա Ռուսաստան դեմ պատերազմ է մեր ռազմավարական դաշնակցի, եւ այդ պատերազմում պետք է մասնակից լինեն հետխորթային տարածքի բոլոր հանրապետությունները։ Ի դեպ ասեմ ձեզ, Բյորսի աշխատանքները գնահատվել են որպես Միացյալ Նահանգների պատմության մեջ դիվանագիտության ամենամեծ ադամանդը, այդ մարդու արժեքը այսօր այդպես է գնահատվել, և դրանից հետո ինքը նշանակվեց կենտրոնական հետախուզական վարչության տնօրեն։ Ծրագիրը նույնն է հաղթել Ռուսաստանի, ընդ որում շատ են խոսում մարտավարական միջուկային տակտիկական զենքի կիրառմամբ, բայց ես առավել քան համոզված եմ, որ ես բազմաբևեր աշխարհի կայացումը տեղի ունենալու Կարիբյան ճգնաժամ մեկի սցենարով։ Ոչ թե որ Ռուսաստանը փորձի եվրոպական երկրների, ՆԱՏՕ-ի անդամ երկրները, որ իր դեմ գործնականում արդեն ռազմական գործողություններ կիրականացնեն, անձնակազմի տեսքով, հրթիռների տեսքով, օտանականների տրամադրելու F-16 ինքնաթիռները, և դրա դիմաց իրենք հույս ունեն, որ Ռուսաստանը միջուկային տակտիկական զենք կիրառի այդ երկրներից մեկի կամ մի քանիսի նկատմամբ։ Կարծեմ Ռուսաստանի ռազմական ղեկավարությունը սա ինչ հրաշալի հասկանալու է։ Միացյալ Նահանգների ղեկավարությունը պետք է հասկանան, որ եթե այնուամենայնիվ ՆԱՏՕ-ի անդամ երկրները ուղղակիորեն մտնում են բաց ձևով, զինական և մարդկային ռեսուրսով Ռուսաստանի հետ բաց հարճակատման, ապա հարվածը ստանալու է Միացյալ Նահանգները, ինչպես 1961-ին Կարիբյան ճգնաժամի ժամանակ, և իրենք համակերպվեցին նոր իրողությանը, որ Ռուսաստանի այն ժամանակ Սովետականության հետ իրենք պետք է հաշվի նստեն։ Հիմա նույն գործընթացն է գնում, և ցավոք սրտի հիմա Հայաստանը և Հայաստանի օրվա իշխանությունները, որոնք 2018-ին բերվել են իշխանության, Հայաստանում Սահմանադրական Կարգի տապալմամբ իշխանափոխություն է եղել, իրենց բերել են իշխանության, և նաև օգտագործելով առիթը հորդորում են բոլոր նրանց, ովքեր մտածում են, որ Փաշտյան Նիկոլից իշխանություն դիվերսնեն, Փաշտյան Նիկոլի գրպանում չի իշխանությունը, և որոշումները ինքը չկայացնում, կարևորագույն որոշումները։ Հայաստանը ևս փորձ են անելու ներգրավել Ռուսաստանի դեմ, կարծում եմ, մոտ ապագայում պատրաստվելիք Հարավային Կովկասից ռազմական գործողությունների։ Միաժամանակ նաև հավաքական արեմուտքի համար շատ կարևոր էր, որ թուրքական աշխարհը ունենա ցամաքային սահման ամբողջ երկայնքով, մասնավորապես ես թուրքական աշխարհ ասելով դա Թուրքիան չի միայն, երկրներ, որտեղ թուրք էթնոսն է, երկրներ, որոնք թուրքալեզու են, և երկրներ, որտեղ սունի մահմեդական են, թուրքական աշխարհը սա է, ըստ Բրիտանիայի ուղային կենտրոնների մասնագետների։ Եվ այդ աշխարհը Սիրիայից, Իրաքից ահաբեկիչներ, զենք, զինամթերք Թուրքիայով պետք է տեղափոխվեն Միջին Ասիա։ Միջին Ասիան է Ռուսաստանի համար այսօր Աքիլեսյան գարշապարը, ոչ
Ուկրաինան արմեցան ճակատ ոչ հարավային Կովկասը, որտեղ միջին Ասիայում Ռուսաստան ունի Ղազախստանի հետ 7600 կիլոմետր երկիր մոլորակի վրա ամենաերկար երկու պետությունների չէ ցամաքային անպաշտպան սահմանը, արված է տեղից լինելու, որպեսզի 100 հազարավոր, եթե ոչ միլիոնավոր զինյալներ բերվեն Ղազախստան, պետք է այս ամեն ինչը տեղափոխվի այնտեղ, և դա պետք է արվի Հայաստանով, այս Զանգեզուրի միջած կոչվածի կռիվը, որ հիմա գնում է իրականում, դա նաև որ Հայաստանի տարածքում որից է ձևով չպտի վերահսկվի զինանձնակազմի և տեխնիկայի տեղափոխումը, որտեղ Թուրքիան միջին Ասիա տեղափոխելու համար հավաքելով և Սիրիայից և Իրաքից և Լիբիայից այդ նահապետչական խմբավորները և կանոնավոր ստորաբաժանումները Նախիջևանով պետք է գնան Ադրբեջան, իսկ Նախիջևանով մտնելու համար դանստեն Հայաստանով, այս միջանցքի բուց բուն պատերազմը և բուն նպատակը շահերի բախման սա է, և ես հույս ունեմ, որ նրանք, ովքեր հայտ են ներկայացնում իշխանապողության, իրենք պետք է հրաշալի հասկանան ամտանգային այն սպառնալիքները, որ առկա են, որ չկրկնվի 1918-20 թվականների Հայաստանի առաջին հանրապետության կառավարության սխալները, երբ մենք հնարավորություն ունեինք շատ ավելին ունենալ այդ թումնայ երկսերծով, բայց մի կողմից կառավարության ոչ իրատեսական, միգուցե դիլետանտական մոտեցումը, մյուս կողմից մեզ Բրիտանիայի հատուկ ծառայությունների կողմից այդ կառավարության ուղղորդումը բերեց մեզ պարտության։ Կարծում եմ հիմա սցենարը նույնությամբ կրկնվում է մեկ չնչին տարբերությամբ, եթե այն ժամանակ մեզ Բրիտանիան էր տարածաշրջանում հարցերը որոշում, հիմա իհարկե Մեծ Բրիտանիան իր ասելիք ունի, որտեվ հարյուրավոր տարիներ ինքն է եվրասիական տարածքում այսպես խժդժություններ սարքել և Թուրքիան միշտ օգտագործել Ռուսաստան դեմ պատերազմելու, ապա որոշակի առումով նոր օպերատորներ են մցվել ԱՄՆ-ի կողմից, մասնապես մեկը Ֆրանսիան, ընդ որում ասեմ ձեզ, Ֆրանսիան ոչ միայն Ֆրանսիա է, Ֆրանսիան ինքը կոնկրետ ներկայացնում է նաև աշխարհում մեկ ուժային կենտրոնի քաղաքական շահերը, դա Վատիկանն է, մենք հաշվի առնենք, որ Վատիկանը այս տարածաշրջանում ևս շահեր ունի և այդ շահերի սպասարկումը ինքը իրականացնում է կոնկրետ Ֆրանսիայի միջոցով, բավականին մեծ ու լուրջ փորձությունների առաջ են կանգնած, ես կարծում եմ, որ մեզանից յուրաքանչյուրից ամեն մեկից ինչ-որ բան կախված է իրավիճակը շտկելու համար, հակառակ դեպքում մեր կորուստները իսկապես անդառնալի կլինեն, ես չգիտեմ այդ եթե ավերը գա մեր երկրի վրա և մենք գործիք դառնանք այնպես, ինչպես հիմա Ուկրաինան, տեսնում եք Ուկրաինան ինչ ավերի մեջ է, ապա մեզանից ինչ կմնա, և այն հավաստիացումները Ադրբեջանի և Թուրքիայի, որ իբր Հայաստանի հետ բարեկամություն, խաղաղություն և այլն, ուրեմն ձեզ վստահաբար ասեմ, ես արդեն որպես զինվորական, որ պահին քո թշնամին քեզ հավատացնում է խաղաղության և դարավոր բարեկամության խոստումները, ուրեմն վստահաբար իմացեք ինքը պատրաստվում է հարվածը, այսքանը, շնորհակալություն։